Բարև ձեզ, ժամը 16-ն է, և դուք դիտում եք ՄՈԱՄԲԵ-ն հայերեն, իսկ աղավարում ձեզ համար աշխատում է Անժելա Սարոյանը։ Եվ այսպես պաշտոնական այցով Վրաստանի ժամանել Լիետուվայի նախագահ Գիտանաս Նաուսեդան։ Լիետուվայի նախագահի դիմավորման պաշտոնական արարողությունը տեղի է ունեցել Թբիլիսիի Շոթ Հարուստավելի անվան միջազգային օդանավակայանում Վրաստանի փոխվարչապետի արտաքին գործերի նախարար Դավիթ Զալկարյանի և նախագահի աշխատակազմի ներկայացուցիչների մասնակցությամբ։ Ինչպես հայտարարել է արտաքին գործերի նախարար Դավիթ Զալկարյանին, Լիետուվայի նախագահի այցը Վրաստան գործընկերոջ կողմից ևս մեկ հստակ ուղերձ է տարելու Վրաստանի ինքնիշխանությանը և տարածքային ամբողջականությանը եվրոպական և եվրանտյան ուղու անշրջելիության տեսանկյունից։ Զուրագիրչի Ջափարիձեն, Թամար Գորձայան և Էլենե Խոշտարյան սահմանադրական դատարանից կրկին պահանջում են հակասահմանադրական ճանաչել խորհրդարանի որոշումը, որոնց խնդրանքին հակառակ չի դադարեցնում պատգամավորական իրենց լիասորությունները։ Հայցը ներկայացնելուց մինչ օրս իրականությունը փոխվել է և ընդդիմադիր պատգամավորների ճնշող մեծամասնությունը մտել է խորհրդարան, սակայն հայցվորներից ոչ մեկ չի դիմել դատարան գործի դադարեցման պահանջով։ Սահմանադրական դատարանը հարցը կքննի այսօր։ Դատարանի նախագահ Մերաբ Տուրավայի Հոսքով որոշում կայացնելիս դատավորները կարաչնորդվեն միջազգային պրակտիկայով, իսկ ինքը չի հստակեցնում իր դժգորոշումն այն վերաբերյալ, արդյոք խորհրդարանի որոշումը հակասահմանադրական էր թե ոչ, գործը քննվում է հերակա կարգով, նախորդ նիստը հետաձգվել էր Թամար Գորձայայի խնդրանքով։ 4 անդամի փոխարեն քաղաքական խումբ կարելի է կազմել 2 պատգամավորից։ Այսօր ընդհանրակարգային հարցերի հանձնաժողովը երկրորդ ընթերցման բաջակցել է քաղաքացիների կուսակցության նախաձեռնած փոփոխությունը։ Փոփոխությունների համաձայն քաղաքական խումբը կունենա նույն լիազորությունները, ինչ խմբակցությունը։ Փաստաբանների ասոցիացիան արդարադատության բարեփոխման վերաբերյալ իր առաջարկները կներկայացնի խորհրդարան։ Թե ինչ փոփոխություններ պետք է կատարվեն դատական համակարգում, Թբիլիսի Մարիոթ հյուրանոցում ներկայացրել է ասոցիացիայի ղեկավար Դավիթ Ասաթյանին։ Վերջինս կարծում է, որ երթվել ատենակալների ինստիտուտը պետք է ստեղծվի ավելի հիմնավորված, նաև պետք է փոխվեն տարբեր տեսակետները կոմերցիոն վեճերի վերաբերյալ և կիրառվեն միջազգային պրակտիկայի օրինակները։ Բացի այդ, փաստաբանների ասոցիացիայի նախագահը խոսում է նաև արդարադատության գերագույն խորհրդի բարեփոխումների մասին և նշում, որ ոչ դատավոր անդամներ պետք է նշանակվեն նաև փաստաբանների ասոցիացիայից։ Քրիստոնյա դեմոկրատներ շարժում, վրացական ընտրություններ, սոցիալական արդարադատության շարժում և Ազատ Վրաստան կուսակցությունները հիմնել են ազգային ճակատ կոալիցիան և տեղական ինքնակառավարման մարմինների ընտրություններում, որպես Թբիլիսիի քաղաքապետի թեկնածու առաջադրել Զազա Խատիաշվիլը։ Նրանց փոխանցմամբ կոալիցիան միավորվել է ազգային շահերի շուրջ, ինչպես հայտարարել է Ազատ Վրաստան կուսակցության ղեկավարը, Զազա Խատիաշվիլին արժանի թեկնածու է և ընտրություններում հենց նա կկարողանա հաղթել վրացական երազանքին։ Ոչ խորհրդարան ական կուսակցություններն այլ ընդդիմադիր կուսակցությունների ներկայացուցիչներին հորդորում են ընտրություններում ներկայացնել համատեղ թեկնածու։ Հայր Նիկոլոզի փոխանցմամբ ինքը տեղեկություն չունի մանկատանը գրանցված բռնության փաստերի հետ։ Նրա հաղորդմամբ խոսքը հնարավոր է վերաբերի 20 տարի առաջ տեղի ունեցածի հետ։ Հայր Նիկոլոզը կարծում է նաև այն, որ անընդունելի է Վրաստանում փակել մանկատանները, քանի որ երեխաները կարող են նորից հայտնվել փողոցում։ Նշված հարցը չի մեկնաբանել հայր Սպիրիդոնը, իսկ հայր Յակոբի փոխանցմամբ, եթե որևէ խախտում է եղել, ամեն ինչ պետք է քնվի և հանցագործը պետք է պատժվի։ Շարունակվում են նույնիսկ մինդայի մանկատանից շահառուների դուրս բերման գործընթացը։ Այս պահին մանկատանն է դերմնում 27 տեռահաս։ Հավանաբար այսօր հաստատությունը կլքի ևս 3-ը։ Պատրիարքարանի փաստաբանի խոսքով այսօր նախատեսված ընդլայնված կազմով հանդիպումը մանկատան փոխարեն կկայանա մայրաքաղաքում, որին կմասնակցեն երեխաների իրավունքների հարցերով զբաղվող միջազգային գազմակերպությունների, պատրիարքարանի և առողջապահության նախարարության ներկայացուցիչները։ Արկատայությամբ երեխաները մանկատունը կլքեն աստիճանաբար։ Տվիշի գյուղում բախում է տեղի ունեցել իրավապահների ու նամախվանի հիդրոէլեկտրոկայանի կառուցման հակառակորդների միջև։ ԲՕՔ-ի ցույցի ղեկավար Վարլամ Գոլեթյանի խոսքով ԷՆԿ-ի անկերությունը ոստիկանության օգնությամբ վարելիք է բերել կինչ, ինչը ԲՕՔ-արկել են վրանում գտնվող ակտիվիստները։ Նրանք բեռնատար մեքենաներին թույլ չեն տվել տեղաշարժվել, ինչին հաջորդել է աղմուկ։ Այս պահին տեղում խաղաղ է։ Գոլեթյանի փոխանցմամբ Բրիոնի Կիրճին կապող ճանապարհին կավելանա իրենց ակտիվիստների թիվը։
Georgian Manganese եւ ցուցարարների միջև ձեռք է բերվել պայմանավորվածություն շուկրտի գյուղի բնակիչները դադարեցրել են հասադուլը։ Այս մասին հաղորդում է Georgian Manganese։ Ընկերության ներկայացուցիչների փոխանցման բոլոր ցուցարարները համաձայն են իրենց առաջարկի հետ։ Կառուցողական բանակցությունների արդյունքում կողմերը պայմանավորվել են, որ վնասի գնահատման դեպքում կունենան ընտրության իրավունք։ Վնասի գնահատումը պետք է իրականացվի ըստ արկա մոդելի, որի մասին գյուղի եւ ընկերության միջև կնքված հուշագրում արդեն կա գրառում։ Կամ նրանց պահանջով վնասի գնահատումը պետք է ապահովի Լևան Խարաուլի դատաբժշկական փորձակնության ազգային բյուրոն։ Կողմերի միջև ձեռք բերված պայմանավորվածությունը հաստատվում է փաստաթղթով եւ այն ունի իրավական ուժ։ Անհատական պայմանագրերն ուղեկցվում են Georgian Manganese-ի հատուկ վարիչի եւ ցուցարարների ստորագրություններով, ասված է ընկերության հայտարարության մեջ։ Թբիլիսիում, Թելավիում եւ Քութայիսիում Վրաստանի ներքին գործերի նախարարությունն իրականացրեց մեծամասշտաբ հատուկ գործողության արդյունքում Բերմանիայի ենթարկել այսպես կոչված գողական աշխարհի հետ կապ ունեցող 13 քանձի, իսկ այսպես կոչված օրենքով գողին հերակագերպով առաջադրվել մեղադրանք։ Այս մասին ճոպազրույցի ժամանակ հայտարարել է կենտրոնական քրեական ոստիկանության վարչության տնօրեն Մամու Կաչելիձեն։ Իսկ այժմ օրվա կորոնաթվերի մասին անցած մեկ օրվա ընթացքում կատարված 33253 թեստավորման արդյունքում Վրաստանում արձանագրվել է կորոնավիրուսի 705 նոր դեպք, ապաքինվել 1128-ը եւ մահացել 14 վարակակիր։ Իսկ վարակման օրվա դրական ցուցանիշը կազմել է 2.12%։ Պատվաստված քաղաքացիների թիվն էլ հասել է 191001-ի։ Միայն 3 պատվաստվել է 6184 մարդ։ Երկիրը պատրաստում է զանգվածային պատվաստմանը։ Հուլիս-հոկտեմբեր ամիսներն ընկած ժամանակահատվածում Վրաստանը կստանա պատվաստանի ավելի քան 3 միլիոն 200 հազար դեղաբաժին։ Հիվանդությունների վերահսկման կենտրոնը չի բացառում, որ մարդու մարմնում հակամարմինների արտադրության վերաբերյալ հատուկ ուսումնասիրություններից հետո անհրաժեշտ լինի նաև երրորդ դոզայի ներարկումը, ինչը պարզաբանվում է COVID-19 նոր ենթատեսակներից պաշտպանվելու անհրաժեշտությամբ։ Եվ այս թողարկման վերջում մշակույթի, սպորտի եւ երիտասարդության նախարարությունը նշել է մշակութային ծրագրի շրջանակներում ֆինանսավորվելիք նախագծերի առաջնահերթությունները։ Թեհած Ուլուկյանի փոխանցումը սահմանվել են 12 գերակա ոլորտներ։ Բացի թատրոնի, կինոյի, երաժշտության, արվեստի, բանահյուսության, գրագիտության եւ այլ կարեւոր ոլորտների ֆինանսավորմանը նախարարությունը նաեւ դրամաշնորհներ է հատկացնում COVID-19-ի հասած վնասը հատուցելու համար։ Ֆինանսավորման համար մրցույթները կհայտարարվեն առաջիկա օրերին։ Շահագրգիռ կողմերը պայմանների վերաբերյալ տեղեկություն կարող են ստանալ նախարարության պաշտոնական Facebook-յան էջում։ Այժմի նորություններն այսքանն են, կհանդիպենք 20:00-ին գլխավոր թվարկման ժամանակ։ Ես ձեզ հրաժեշտ եմ տալիս մինչ այդ ժամը։